Կառավարությունը որպես նվիրատվություն ընդունել է MTS Armenia-ի 100% բաժնե տոմսերի սեփականատեր Fedilco Group Limited-ի փոխանցած 20%-ին համարժեք 110,000 բաժնե տոմս։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ կառավարությունը շնորհակալությամբ ընդունում նվիրատվությունը, արձագանքելով, որ դրա շնորհիվ ժողովուրդը իդեմս կառավարության ձեռք է բերում ռազմավարական նշանակություն ունեցող հերահաղորդակցության ոլորտի ընկերությունում ներկայության և մասնակցության հնարավորություն։ Նվիրատվությունն ընդունելով, կառավարությունը ընկերություններին ուղերձ է հղում, որ վարեն բաց բաժնե տիրացման քաղաքականություն։ Կարևոր պայմանն ըստ վարչապետի թափանցիկությունն է՝ յուրաքանչյուրը կարողանա բաց աղբյուրներում գտնել այդ ընկերության շրջանառությունը, ծավալները, ծախսերը, շահույթը, եկամուտները։ Մեկ այլ որոշմամբ՝ տարեկան 85 միլիոն դրամ կհատկացվի միջազգային հեղինակավոր փառատոններում և մրցանակաբաշխություններում մրցանակի արժանացած մշակույթի գործիչներին և խմբերին։ Ցանկում ընդգրկված է 150 փառատոն ու մրցույթ՝ կինոարտադրության, թատրոնի, կերպարվեստի, գրականության, պարարվեստի, երաժշտության, մշակութային ժառանգության ոլորտներում։ Մրցույթները, փառատոնները պետք է ունենան միջազգային ձևաչափ, միջազգային ժյուրի, պետական աջակցություն, անցկացվեն պարբերաբար։ Չզեկուցվող փաթեթով գործադիրը ֆինանսավորել է մի շարք սուբվենցիոն ծրագրեր։ Վարչապետն անդրադարձել է նաև օրակարգից դուրս մի հարցի, որը տարիների պատմություն ունի։ Խաչիկում երկու բնակիչ վարկ է վերցրել, երաշխավոր դարձած ամբողջ գյուղը հայտնվել է սև ցուցակում։ Փաստի հետ կապված նաև քրեական վարույթ կա նախաձեռնված։ Նիկոլ Փաշինյանն ասել է, թեմային անդրադարձել է նաև պատգամավոր եղած ժամանակ, փորձել են գտնել լուծում և արդյունքում կառավարությունը կայացրել է եզակի որոշում։ Մենք որոշել ենք պետական բյուջեից 65.7 միլիոն դրամ հատկացնել և Խաչիկ գյուղի այն բնակիչներին, ովքեր երաշխավոր են դարձել, բացի այն երկու քաղաքացիներին, ովքեր սկսել են այս պատմությունը, այդտեղ որևէ մենք չգտանք ոչ մի հիմնավորում, թե ինչու պիտի այդտեղ միջամտենք, որովհետև հազարավոր մարդիկ կան երկրում, որ այդ նույն իրավիճակում են, բայց այն մյուս քաղաքացիները, ովքեր վստահության կամ ինչ-որտեղ չիմացության զոհ են դարձել, մենք որոշեցինք այդ մարդկանց պատասխանատվությունը մի մասը կիսել, այսինքն այսօրվա որոշումից հետո ինչքան մի շաբաթվա ընթացքում երևի Խաչիկ գյուղի բոլոր այն բնակիչները, ովքեր այս սխեմայի կամ վստահության զոհ են դարձել, նրանց վարկային պատմությունը կզրոյացվի։ Անբարեկարգ ճանապարհներ Նիջևանում տարեցտարի պակասում են, այս տարի հերթը կհասնի նաև քաղաքը Մերձակա Գանձակար գյուղին կապող Բանուկ Այգեստան փողոցին։ Ճանապարհների հիմնանորոգում է Իջևան խոշորացված համայնքում, ինչպես նախորդ այնպես էլ այս տարի սուբվենցիոն ծրագրերում առաջատարն է։ 2023-ին ընդհանուր առմամբ ասֆալտապատվել է մոտ 26,000 քառակուսի մետր ճանապարհ։ 2023-ին նախատեսված ճանապարհների տուֆապատման աշխատանքները կիրականացվեն այս տարի։ 2024-ի սուբվենցիոն ծրագրերի փաթեթը ներառում է նաև բազմաբնակարան շենքեր տարիքների նորոգում, էներգաարդյունավետության բարձրացում։ Ըստ Իջևան համայնքի ղեկավարի, ծրագրերում կարևոր տեղ են զբաղեցնում սահմանամերձ գյուղերի խնդիրները։ Նախորդ տարի արդիականացվել են խմելու և ոռոգման ջրի համակարգերը, այս տարի էլ 3 գյուղեր՝ Բերքաբերը, Գիրանցն ու Աճարկուտը կգազիֆիկացվեն։ Կապիտալ շինարարությամբ 2024-ը գերազանցելու է նախորդ տարվա ռեկորդային ցուցանիշները, վստահ են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունում։ Գերատեսչության այս տարվա բյուջեի 307 միլիարդ դրամի կեսը հենց կապիտալ շինարարությունների համար է նախատեսված, շուրջ 100 միլիարդը բաժին է հասել ճանապարհաշինությանը։ Ինչպես միշտ, այս տարի նույնպես մենք մեր 500 կիլոմետրի թիրախը չենք փոխել։ Եվ գիտեք, որ մենք 500 կիլոմետր ճանապարհ ասֆալտապատելու համար առնվազն 650-700 կիլոմետրի վրա աշխատանքներ ենք իրականացնում։ Օրերի ընթացքում կմեկնարկի հյուսիս հարավի ամենահարավային քաջարանագարակ 32 կիլոմետր հատվածի շինարարությունը, կառուցման համար նախատեսված է 3 տարի։ Մինչև այդ ավարտված կլինի ընթացքի մեջ գտնվող Լանջիկ, Գյումրի և Աշտարակ Թալին հատվածների շինարարությունը։ Մինչև 2025 թվական Աշտարակից Գյումրի ճանապարհահատվածն ամբողջությամբ պատրաստ կլինի։ Մարզերում շինարարական աղմուկ ու հաճելի երուզեր կապահովեն սուբվենցիոն ծրագրերը, ենթակառուցվածքների բարելավում սպասվում է նաև ջրային ոլորտում։ Կառավարության ծրագրով ունենք 31 օրվա կարգավորիչ ջրամբարներ կառուցելու մտադրություն և նրանցից 2-3-ը տարբեր ծրագրերով իրականացրել ենք և հիմա առնվազն 28-ը նախատեսում ենք այս տարի տարբեր փուլերում սկսել։ Վերջապես Պեդի ջրամբարի ծրագիրը կավարտենք բուն ջրամբարի մասով, որոշ հատվածներ ոռոգման համակարգի հետ կապված կշարունակվի մինչև 25 թվական։ Կավցի ծրագիրն է, որ նախորդ տարի սկսել ենք, այս տարի հիմնական շինարարության փուլ պետք է մտնի։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գները նվազել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի մայիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.4%-ով եւ կազմել բարելի դիմաց $81.86։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI-ի տեսակի նավթի ապրիլի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն էժանացել են 0.5%-ով եւ կազմել բարելի դիմաց $78.19։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ փետրվարի 29-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 404 դրամ 16 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 438 դրամ 3 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 45 լումա։